Այսօր դժվար է գերագնահատել Սփյուռքը հայ մամուլի դերը, հայոց լեզվի, հայ մշակույթի և ինքնության պահպանման գործում։ Այդ դժվարին առաքելության մի առաջամարտիկ էլ Պոլսի ժամանակ օրաթերթն է, որն առանց ընդհատումների լույս է տեսնում արդեն 106 տարի։ Տիգրան Պասկևիչյանի և Արա Շիրինյանի «Ժամանակի ժամանակը» ֆիլմը, վավերագրելով այս օրաթերթի պատմությունը, միաժամանակ պատկերացում է տալիս վերջին 100 տարվա Պոլսահայ իրականության մասին։ Ինչպես մեր ֆիլմի հերոսներից մեկն է ասում ֆիլմի վերջում, դու կարող ես, ասենք, ամեն ինչ ունենալ, բայց շատ կարևոր է, որ դու ունենաս հայ գիրը, որը որ կարողանաս շոշափել, որ ունենաս ձեռքում հետ, և այդ իմաստով նույնիսկ այսօր, որ նրա տպականակները շատ փոքրացել են, ընթերցողների քանակը ինչ-ինչ պատճառներով փոքրացել է, միևնույնն է, ինքը շարունակում է այդ դերը կատարել։ Ժամանակ օրաթերթի առաջին համարը լույս է տեսել 1908 թվականի հոկտեմբերի 28-ին։ Հիմնադիրն անվանի հարցակագիր, հրապարակախոս և մանկավարժ Միսակ Գոչունյանն էր, որը հայտնի է Քասիմ կեղծանունով։ Նրա հետ պարբերականի հրատարակմանն է լցվում նաև եղբայրը, Սարգիս Գոչունյանը։ Եղել է ժամանակ, երբ թերթը տպագրվել է 15,000 օրինակով և ձեռքից ձեռք փոխանցվելով տեղեկատվություն, հոգևոր արժեքներ և ժամանցի նյութ մատակարարել ամենատարբեր խավերի տասնյակ հազարավոր պոլսահայերի։ Թերթն ունեցել է նաև դրամատիկ շրջաններ՝ հայոց ցեղասպանությունը, թուրքական իշխանությունների անուղակի ճնշումներն ու սահմանափակումները։ Սակայն Գոչունյան գերդաստանը սրբորեն պահել է խմբագրատունը, ոչ միայն որպես հայրական ժառանգություն, այլև իբրև համազգային հարստություն։ Թերթի այսօրվա գոյատևումը խորհրդանշում է անցած ճանապարհի վերարժևորումը, նաև ապացույց է, որ այդ անցած ժամանակաշրջանի, ասենք, խնդրահարույց երեսակների դեք մենք պիտի չընկնենք և դերևս շատ բան ունենք անելու, երկար ճանապարհ ունենք նաև մեր առաջ։ Ժամանակը ընթերցողին ձգում էր հայության խնդիրներն արձարծող ազատ և անկաշկանդ քննարկումներով։ Ժամանակի ժամանակը ֆիլմը 4 տարբերակ ունի՝ արևելահայերեն, արևմտահայերեն, անգլերեն և ֆրանսերեն։ Ստեղծագործական խումբն աշխատել է շուրջ 5 տարի, ճանալով հնարավորինս համակողմանի ներկայացնել թերթի պատմությունը հիմնադրման օրվանից մինչև մեր ժամանակները։ Այսօր ավելի քան երբևէ կարևոր է Սփյուռքահայ մամուլի զարգացումը, քանի որ այն դարձել է գրական արևմտահայերենի պահպանման սակավ միջոցներից մեկը։ Մեր ամենամեծ խնդիրներն մեկը հայախոս նոր սերունդի հետզհետեմ նահանջն է։ Բարեբախտաբար պիտի ասեմ, թերթի այսօրվան աշխատակիցները թեև քիչ, բայց ավելի երիտասարդ կազմը կա, որ ժամանակի շուրջ գրծած է համախմբվել, ուրեմն Արա Քոչունյանի գլխավորությամբ, որ ինքնալ Քոչունյանների այսօրվան ուրեմն հետևորդն է։ Այսօր ժամանակն ակտիվորեն լուսաբանում է ինչպես Պոլսահայ կյանքը, այնպես էլ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի գործունեությունը և հայաստանյան իրականությունը։ Անշուշտ թերթն այլևս չունի քաղաքական այն ազդեցությունը, ինչ կար տասնամյակներ առաջ, սակայն մշակութային ինքնության պահպանման գործում այսօր նրա և առհասարակ հայագիր մամուլի դերը շատ ավելի է կարևորվել։ Եվ ժամանակի ժամանակը ֆիլմը նպատակ ունի հիշեցնելու նաև այդ մասին։ Նշան Աբասյան, Գևոր Կավակյան, Մշակութային ազդագիր։